որ այդ դեպքից համիջապես հայտնի դառնալուց հետո տեսչական մարմինը սկսել է այդ փորձանում նմուշներ վերցնել, նմուշառում իրականացնել, այդ նմուշները տարբեր ժամերի, տարբեր պարբերականությամբ վերցվել են, նաև մեր լաբորատորիայում ուսումնասիրություն է կատարվել, այդտեղ բավական տարբերություններ կա ջրի մեջ հիմնականում մետաղների պարունակությամբ, այս պահին օրենսդրությունը 3 իրավական ակտով կարգավորում է, դա ջրային օրենսգրքի 114 հոդվածն է, որը ջրային ջրերի աղտոտմանն է առնչվում, քրեական օրենսգրքի, եթե չեմ սխալվում, 287-ը, որը որ քրեական պատասխանատվություն է նախատեսում էական վնասի դեպքում, և 1110 որոշում կա կառավարության ջրերի վրա վնասի հաշվարկման համար։ Ըստ էության գործընթացը սա է, տեսչական մարմինը 1110-ում նշված համազարգային աղտոտման ծավալներով հաշվելու է, թե ինչքան վնաս է կազմում, այդ վնասը էականի դեպքում հասնելու է քրեական, փոխանցվելու այդ ամեն ինչը դատախազությանը, և դրա հետևանքով պատասխանատվությունը համապատասխան ձևով ըստ քրեական օրենսգրքի նշված տեսակների տեղի ունենալու, եթե հիմնավորվի իրավական գնահատականը տրվի, հիմնավորվելը կարծում եմ հիմնավորված է, որ այդ աղտոտումը տեղի է ունեցել, ընթացակարգը սա է, բայց մենք հիմա որոշակի կրկին փոփոխություններ ենք նախատեսում, որպեսզի եւ այդ չափականակները վնասի փոխհատուցման վերանայվեն, որովհետև 2010-ին նույնպես նման համազարգային աղտոտում էր եղել, նույն ողջի գետը կրկին աղտոտվել էր, թե չեմ սխալվում 650,000 դրամ, թե նմանատիպ ինչ-որ վնասի փոխհատուցում էր եղել, որը որ բնականաբար թամպես կապ չունի իրականության հետ, ինչպես նաև փորձենք որոշակ իրավական փոփոխություններ բերենք ազգային ժողով, որպիսի տեսչական մարմինները որոշակի խախտումներ հայտնաբերելու դեպքում հնարավորություն ունենան կասեցնել գործունեությունը առանց վարչական դատարան դիմելու գործընթացի, սա շատ էական պրոբլեմ է այս պահի դրությամբ, երբ որ խնդիրը կա, վարչական մարմինը կասեցնում է, բայց տնտեսվարողը հաջորդ օրը վարչական դատարան է մտնում և այդ կասեցումը ըստ էության ուժի գործած է ճանաչում, և դա կարող է տևել տարիներ, այս կարգավորում պետք է տանք, որովհետև